Տարիսը սարքերի գործում գեմ էր, այսօր ազդակ լրատվական ակումբում հյուրընկալվել են 44 օրյա պատերազմում նահատակված հերոսների հիշատակին նվիրված Արիան Կանչը գեղարվեստական ֆիլմի ռեժիսոր Արմեն Դալաքյանը և մի խումբ մեզ հայտնի և ոչ այնքան հայտնի դերասաններ, շնորհակալություն, որ այսօր այստեղ եք։ Բանախոսները մանրամասները կներկարցնեն, թե ինչ է սպասվում մեծ պրեմիերային, կարծեմ շուտով պետք է պրեմիերա լինի, կանադառնան ֆիլմի իրական փաստերին, հերոսների կերպարներին և խոսեն ֆիլմի գաղափարի և դրանում բարձրացված շեշտադրումների մասին։ Թերևս խոսքը ձեզ տանք, Արմեն Դալաքյան ջան, ներկայացրեք ֆիլմը, ինչպես գաղափարը ծնվեց, դե անշուշտ հասկանալի է ինչից հետո և բայց մենք իմանալ ինչպես ծնվեց և ինչու ենք հիմա։ Նախ առաջին շնորհակալություն եմ հայտնում հյուրընկալելու համար։ Երկրորդը միտքը ծնվել է շատ շուտ, մոտավորապես 4-5 տարի առաջ, երբ որ կարելյա պատերազմն էր, դրա հիմա վրա գրվեց սցենար ներկայացում, այնուհետև եղավ 44 հյուր այս պատերազմը, նորից վերափոխեցի ներկայացման վերնագիրը ախպերս ու ես, ու երբ որ հանդիպեցի արդեն զոհվածի մեր հերոսների մայրերի հետ ու երբ որ պատմեցին իրենց հերոսների սխրագործությունների մասին, երբ որ ես հերոսից թողած հեռախոսի մեջ կադրերը տեսա, որոշեցի նկարանել ֆիլմը Արյան Կանչը, ինչու Արյան Կանչը, որովհետև մեր պապերի կիսաթողած գործը, մեր պապերի թափված այրունը միշտ էլ կանչում է, սերունդ է սերունդ։ Այդպես հանդիպեցի ծնողների հետ, ինֆորմացիան վերցրեցի ու նկարանեցի իրական փաստերի հիման վրա ֆիլմը։ Մնացած արդեն երևի պրիմերայից հետո արդեն անցատեսի իր կարծիքը կասի ոնց։ Շատ լավ, խնդրեմ ներկայացնեք դերասաններին երկու փաստ։ Սիրով։ Ալինա Վիտիսյանը խաղում եմ մոր կերպարը, սպասող նոր կերպարը, քանի որ իր զավակը ֆիլմում նոր ամուսնացած, նոր ընտանիք ստեղծած է, բայց պատերազմը լսելուց կամավոր տղաներով բարձրանում է դիրքեր, անգամ մորը կնոջը հաջող չանելով։ Հասմիկ Ալեքսանյանը ֆիլմում գերտում է Մարիամի կերպարը, որտեղ իր ամուսինը քառորյա պատերազմում զոհված է և կոփված կին, որը հույս է տալիս այս 44 հյուրայի մայրերին, թե հարսներին, թե աղջիկներին։ Աշոտը Վարդանյան խաղում է ֆիլմի հերոսներից մեկը, եղբայրը, որը մյուս եղբայրը չի թողնում, որ եղբայրը կամավոր բարձրանա դիրքեր, բայց նույնպես թողնում գնում է, անգամ փոքր երեխա ունի, բայց չտեսնելով ընտանիք, անտեսելով ամեն ինչը, հանուն հայրենիքի ինքը բարձրանում է դիրքեր։ Արթուր Ովացյանը կամավորներից է նույնպես, կամավոր ճակիտաղաներից է, որը կանգնածել է այս զինվորի կողքին և տեսարան կա, որտեղ ինքը սպանում է ադրբեջանցիներին, անգամ քարով է տեսանում, քարով սպանում ադրբեջանցիներին։ Եվ նրանց արդեն իրենք ներկայացնում։ Այսինքն ֆիլմը նկարահանված է իրական փաստերի, դուք պատմությունները լսել եք ծնողներից, կանացից, հա՞, այսպես։ Այո, ֆիլմը ամբողջովին կան տեսաներ, որոնք գրված են, բայց հիմնականում իրական փաստերի հիման վրա է նկարահանված և մեր ֆիլմի ավարտից հետո կադրերը արդեն հենց իրական փաստերն է դրված, այսինքն հանդիսատեսը տեսնում է դերասանական խաղը, որտեղ գրված է, հա, իրական փաստերը հիմա վրա նկարահանված է և իրական փաստերն է տեսնում, անգամ այն ինչ խոսացել են տղաները մարտի դաշտում։ Դերասանուհիներ, իհարկե խնդրեի Արական Չեզի իր կերպարի մասին փոքր խոսի նաև, որպես զոհվածի մոր, հա, այսպես ասած մարմնավորում մի զգացողություններ եք ունեցել և հոգեբանորեն որքանով է դժվար կամ գուցե նաև հեշտ, որովհետև բոլորս ի վերջո այդ տրամադրությունների մեջ ենք։ Երևի ես սկսեմ, եթե դեմ չեք։ Ես Սաթեն տատի կերպարում եմ, իհարկե երկար որոնումներից հետո գտա Սաթեն տատի
տեսակը այս ամբողջ շփակության եւ սցենարի մեջ գտա նրա համար գույներ արտահայտվելու ձևեր, քանի որ ես պետք է խաղայի շատ ծերկին, մոտ 70 տարեկան, իհարկե գրի մոտ արտակին տեսքը ստացել եք, բայց պետք էր նաեւ ներսից դառնալ 70 տարեկան կեն։ Ես աշխատանքիս զգալի տոկոսը վստահել եմ Արմեն Դավաքյանին, կատարելով նրա տված ռեժիսորական խնդիրները, և իհարկե նաև կերպարի շուրջ բնականաբար ստեղծագործել եմ ինքս, իսկ արդյունքը արդեն դիտողները կասեն, կարծում եմ որպես առաջին փորձ նման ծանր թեմատիկա վերցնելու համար, այն ավելի շատ կլինի հաջողված, քան հակառակը։ Հասում դուք եք նաև ասել ձեր կերպարի մասին, հա, ինչպես այն կարողացել կերպարը նորորեք եւ ինչ զգացողություններ ունեք։ Մարիամի կերպարը ինձ համար շատ հարազատ է դարձել, քանի որ արդեն 4 տարի է խաղում եմ ներկայացման մեջ այդ կերպարը։ Կերպարը զոհվածի կին է խաղում, ով ունի երեխա, երեխային 5 տարի մենակ է մեծացրել, բայց հույսը չի կորցնում և կարողանում է ուշտալ մյուս կանանց։ Իհարկե շատ դժվար էր ֆիլմի նկարման ժամանակ, քանի որ ամեն դրվակ, ամեն տեսարան ստիպում էր վերապրել այդ ծանր պատերազմի ծանր օրերը, բայց փորձել ենք մեր թիմով հաղթահարել ու շատ կարճ ժամանակահատվածում նկարանեցինք ֆիլմը։ Անենն էլ, հա, թող նաև ասենք ինձ կերպարի մասին, ոչ ամեն շատ հուզական է, բայց նաև մենք գիտենք, որ կամավորների մեջ նաև հումորային դրվագներ են եղել, ինչու ոչ մի փոքր ավելի այդ ապրումները հետո են, հա, գալիս այդ սկզբնական շրջանում, ինչպես կարողացաք դուք դա մարմնավորել, ինչ ենք տեսնելու մենք փետրվարի 10-ին։ Ֆիլմում ես մարմնավորում եմ մարդկի կերպարը, որը իրոք շատ բարդ կերպար, բայց ինձ համար շատ հոգեհարազատ, քանի որ կերպարը փորձեցի ինչ-որքան հնարավոր է հարմարեցնել ինձ, որպեսզի կարողանամ կերպարի մեջ մտնել։ Իրոք, դիրքերում, երբ մենք բարձրացանք դիրքեր, կար հումորային ինչ-որ դրվագներ, կար ցավ, մենք ամեն ինչ փորձում էինք բնական ցույց տալ, ինչպես որ եղել է դիրքերում, ու չեմ կարող պատկերացնել, բացատրել բառերով, որ ինչ է ես գնում այն պահին, երբ որ ադրբեջանցուն ես սպանում էի, գիտակցելը, որ այդ նույն ադրբեջանցին սպանել այն ընկերներին, սպանել այն այս ազգի ինչ-որ մի սերնդի վերացելը, ու էդի անբացատրելը զգացում էր, ասենք քարով սպանելը, ու նաև փորձում էի հայ ժողովրդին ցավը մի փոքր ներմել գոնե, որտեղ մայրը տեսնում էր որդուն սպանողին, ու տեսնում է, թե ինչպես են նա սպանում։ Ես նույն ավելացնեմ, այդ քարով սպանելու տեսարանում Արթուրի ասածին դիտեմ, որ այնքան էր մտել ինքն իր կերպարի մեջին, որ դիմացա արդեն հասկանում էր իսկականից ադրբեջանցի էր, ու խփելուց մենք չգիտեք ոնց մազով ենք հանել է դերասանին, որ իսկապես հանկարծ քարով չխփեր։ Եվ իմ հերթական հարցերի տեղյանն է, շուտ դուք բազում կերպարներ եք կերտել, կոնկրետ ասենք Ամինա ձեզ գիտեմ շատ, մնացածներին նոր եմ սկսում ճանաչել ներողին եք, ինձ հետաքրքիր է ձեր այս կերպարը մյուսներից ինչով է տարբերվում, այսինքն կար այն ապրումները, որ մենք բոլորով ապրեցինք, կային այդ ապրումները, թե սա ուղղակի այո կերպարել, որը դուք պետք է լավագույնս ներկայացնեք։ Բնականաբար ապրումները կային, բայց երբ որպես քաղաքացի ես դու անցկացնում դա քո միջով, դա լրիվ ուրիշ բան է, երբ որ պետք է ներկայացնես մի տարիքով կին, որ իր աչքով տեսնում է պատերազմի սկիզբ, այնտեղ ունի զավակ, սահմանին հեռուստացույցով դա լսում է, այդ ամեն ինչը օրգանիկ կերպով վերարտադրելը դա լրիվ այլ բան է։ Իհարկե արված է ջանկու երանդ չխնայելով, և կրկնեմ, որ արդյունքը դա արդեն կադրում կերպան։ Մնացած կերպարների հետ դա համեմատել ես, արդեն տատի կերպարը բնականաբար չեմ կարող, դա առաջինի փորձներ, թեկուզ զուտ այն առումով, որ տարիքային այդպիսի բարձր կերպար եմ ներկայացրել, չեմ կարող համեմատել մնացած կերպարների հետ։
Բարի, ես Սարամի կերպարն եմ կերտել այդ ֆիլմում, ով ունի կին, երեխա, եղբայր, ու այդ ամեն ինչը թողում գնում այլի սահման, ու ինչպես Արմենը ասեց, այդ իրական դեպքերի վրա հիմնված այդ մեջ բերեմ, այդ ամեն ինչը կար, օրինակ, զոհվածների վերջին նամակագրություն, որ մենք ունենք դիալոգ երկու աղբոր, ու այդ ամեն ինչը կարդալը, ընկալելը ու փորձել այդ մարդու մաշկի մեջ այդ ամեն ինչը ցույց տալը, սենց ասեմ, դա իսկականից շատ բարդ էր։ Ելնում էր, որ նկարում ենք, ասում ենք ստոպ, մեկ էլ մի 10 րոպե հասկանում էին, որ մի քիչ քեզ թուլացնես, կարող ես դերից ելնես, դերից իջնի էլի, սենց, բայց հնարավորն է փորձել ենք նենց անենք, որ այդ ամեն ինչը էկրանից ձենքով մարդիկ տեսնեն ու վստահ են կտեսնեք փետրվարի 10-ին։ Այսինքն ֆիլմը ստացված տեսեք ֆիլմում հենց իրական հերոս չունենք, բայց մեր հերոսների անունները ֆիլմի մեջ են։ Մարտիկը, Արամը, Արսենը, Վաչիկը, Գառնիկը, ֆիլմում նաև մենք ունենք խաղապահների ջոկ, Խաչատուր Բալասանյանի կնոջ հետ ենք հանդիպել, երբ որ Խաչատուր Բալասանյանը բզիմ այս մասում, հա, ուներ խաչ ու այս խաչը դանակով այնքան են մաքրել, մանալուց հետո ողնաշարները բացել, իրանց ջոկին 5 տղաները, 5 տղաների անուններն էլ ֆիլմում կան, այսինքն դերասանները կերտել են հենց այդ դերասանները, Հայկ Մարդանյանը, որը 18 տարի երեխա չեն ունեցել ու փոխնակ մայր են գտել, որը պայմանավորվել է պատերազմ ավարտվել, կար արդեն այդ հարցերը ուծել, բայց այդտենց էլ ինքը չտեսա ոչ փոխնակ մորը, ոչ էլ իր ապագա զավակի։ Նկարումը տեղ են ունեցել Հոկտեմբերյանի պոլիգոններում, Հոկտեմբերյանի անտառներում, Երևանում, Երևանից դուրս գյուղերում և գերեզմաններում։ Անգամ վերջում մենք տեսանում ենք, երբ որ երկու եղբոր թաղումն են կազմակերպում, երբ որ կինը, այս պարագայում Արամի կինը, երկու եղբոր դագաղները դրված է և չգիտի, որ մեկին գնա, ինչ ասի, ինքը, այսինքն այն եռաբլուրը, երբ որ ես եռաբլուր եմ գնում, ես փորձել եմ բոլորը քաղել, կարող է կոպիտ հնչել, բայց փորձել եմ գողանալ ամեն մայրերից, հարցներից և այդ կադրը դնել մեր ֆիլմի մեջ, և ֆիլմում եք այդպես կադրի, երբ որ ջահել հարցը չգիտի ինչ անի, չի կարողանում լացել, ընդամենը տեսնում եմ բոլոր լացում, ասում են ինչի եք լացել, պարեք, ես ինչի եք անունել, ինչի եք տխուր, ուրախացեք, ես ինչը այն մեր հայ իրականության մեջ եղավ, ֆիլմում ակնթարթորեն գալի անցնում է։ Պարոն Դալայքյան, ո՞րն է ֆիլմի ասելիքը, այն որ պատերազմը ներկայացվում, պատերազմի դաժան դասերը, դա ակնհայտ է ձեր խոսքի, բայց ո՞րն է հիմնական ասելիքը։ Ֆիլմի ասելիքը կարող է նրանում, որ այս զինվորը ցնկի չի գալիս, իսկ եթե ցնկի գալիս, ապա միայն Սուրբ Խորանում ասո արջով, այս խոսքերն են ֆիլմի մեջ կան։ Ֆիլմի ասելիքը նա է, որ հայ երբեք ցնկի չի գալիս։ Ես ֆիլմում ցույց եմ տվել մեր հերոսների արածը, որ ոչ մեկ չի տեսել։ Տեսել են իրենց հարազատները, ծնողները և ես, և ամսի 10-ից կտեսնեն, թե զինվորը որտեղ է քնել։ Զինվորը զենք չի ունեցել, ինքը նստած է եղել, բայց ինքը հպարտ նստած է եղել։ Անգամ քարով կխփի թշնամուն, բայց ինքը երբեք դիրքից հետ չի գնա։ Եթե չեմ սխալվում, զոհված զինվորի ծավակ է նաև խաղում, մի փոքր կմանապատենք, և արդյոք կանելի կերպարները, ովքեր անցել են հենց իրական պատերազմի միջով։ Խոսքը նորից Խաչատուր Բալասանյանի մասին է գնում, երբ որ իր ծավակը ֆիլմում նկարահանվում է, և ֆիլմում ինքը մի արտահայտություն անում, որ այո, որ ես մեծանամ, այ զինվոր եմ դառնալու։ Նամանվանդ հիմա մեր սերունդը, ինչ նորից տանումը Արյան Կանչին, մեր սերունդը անելույ է այն, ինչը մեր հերոս տղաները չհասցրեցին անել, այսինքն դա կանչն է, սահմանի կանչն է, պահպանման կանչն է։
Հերոսներից միայն Բալասանյանի տղան ախաղում ես մոտ, չէ՞։ Դու ավելի լավ գիտես։ Բալասանյանի տղան ախաղում միայն։ Դա երբ պատմությունը լսեցի, արդեն ես հրավիրեցի, որպեսզի հենց ինքն ախաղա, որպեսզի ոչ։ Խոսենք գումարների մասին, ինչքան գումար ունի, թե կարող եք հակագծերը բացել, ինչքան գումար ունի ներդրվել ֆիլմում, ովքեր են ֆինանսավորողները եղել, կան շատ հայրենասիրական ֆիլմեր, որ պետությունը ինքնն է ֆինանսավորում, անում արդյոք այս դեպքում էլի գեղեցիկ հարց։ Երբ որ ինձ պետք էր զենք, քանի որ ես չեմ սիրում նկարանել մուլտֆիլմ, փորձում եմ նկարանել, ամեն ինչ իրական մաչելի լինի, երբ որ ինձ պետք էր զենք, ինձ ասին դիմի նախարարություն, նախարարություն դիմում ես մոտավորապես մի 3 ամսից կպատասխանի կամ չեն պատասխանի, երբ որ ինձ պետք էր տրակելու համար տեսարաններ, առելի գներ գումարներ ուզեցին ինձ, երբ որ պայթունի տեսաներ ունենք, մի պայթունը ինձ ուզեցին 130,000-150,000 դրամ, ես ասի, զրո բյուջեով կարող եմ վեր ֆիլմը։ Շնորհակալություն ես մարդկանց, որ իմ կողքին կանգնել են, շնորհակալություն իմ թիմի, որ երբ որ թեմա լսեցին Արցախյան 44 օրյա պատերազմի մասին, անգամ խոս չգնաց գումարի մասին։ Զրավանգը մենք ներողություն տեղակենք, որ դա անձնական միջոցներով անհարավել, իհարկե բոլոր աջակիցներ եղել են։ Ես միայն շնորհակալություն ուզում հայտնել հույս բոլոր մարդկանց սոցիալ մշակութային հիմնադրամի տնօրեն դեմս Արթուրի Սպիրյանին, որը ամենասկզբից կանգնած է եղել մեր կողքին։ Եկավ իմ գրասենյակ, հանեց սեղանից դրեց 30,000 դրամ, ասեց, գոնե այս տրանսպորտով դերասաններին փոխ հոկտեմբերյան են գնում գալիս, գոնե սնունդ, գոնե ջուր, հոկտեմբերյանում մենք 3 օր մնացել ենք այնտեղ, պահելա պետք, սնունդա պետք եւ մնացած հարցերը։ Շնորհակալ եմ այդ մարդկանց, շնորհակալ եմ ձեզ իրավունք շաբաթաթերթին մեզ աջակցելու, շնորհակալ եմ այս մարդկանց, որ իմ կողքին կանգնել են։ Ուրախ կլինեմ, որ մարդիկ հայտնվեն, որ իրենց լոմանք ունենան այս ֆիլմի մեջ, բայց ցավոք սրտի ոչ։ Գիտենք, որ ներկա պահին ևս մի պատերազմական հայրենասիրական ֆիլմ է դուրս գալու, Կարունա ֆիլմի մասին խոսքը։ Կա մտավախություն, որ երկու ֆիլմերն էլ հայրենասիրական են, մտավախություն կա, որ մեկը մյուսին այսպես առաջ կանցնի կամ չի անցնի։ Առաջ անցնել կամ չանցնելը ես բայց չեմ կարող ասել, բայց մի բան կարող եմ ասել, որ իմ ֆիլմը տարբերվում է նրանում, որ իրական փաստերի հիման վրա նկարահանվել եւ մոնտաժային տրակոցներ չկա իմ ֆիլմում, պավիլոնային չկա, բոլոր նորից եմ գտնում, բնական է նկարահանվել, անգամ պայթունները ես փորփրեցի, հասկացա ոնց կարելի է ստանալ եւ մոնտաժը մենք պայթուն չունենք դրված մեր ֆիլմի մեջ, բնական է եղել։ Իսկ մյուս ֆիլմը լրիվ ուրիշ ոճով է գնում, մերը լրիվ ուրիշ ոճով, այսինքն երկուսն էլ պատերազմական են, բայց մերը բուն պատերազմական, այսինքն ես կռիվ-կռիվ ցուկինո ցույց չեմ տալիս այդտեղ, տանկեր, վերտոլյոտներ, սամայլոտներ կամ չգիտեմ ինչ, այդպես բաներ ցույց չեմ տալիս։ Ես ֆիլմը հիմնված է հիմնականում հերոսների ապրածը այդ ժամանակահատվածում, թե ինչ են զգացել, թե ինչ են խոսել, թե ինչ են նկարահանել, նա լրիվ ուրիշ է, իմը լրիվ ուրիշ է։ Նշեցիք նաև, որ ֆիլմի սցենարը, այսպես ասած, նախքան դա թատրոնում է, ճիշտ է, թատրոնում է ցուցադրվել։ Կա մտավախություն, որ հանդիսատեսը տեսնելով թատրոնում եղածը ֆիլմին հավանություն չի տա, կամ գուցե հակառակը ֆիլմը գերազանցել է բեմադրածի։ Հավատացեք, հանդիսատեսն է պահանջել այս ֆիլմը նկարահանեմ։ Եվ ավելին հերոսների մայրերն են պահանջել այս նկարահանեմ, որտեղ ամեն աստղյանք սպասում են, երբ են իրենց որդու արածը էկրաններում տեսնելու։ Իսկ ներկայացում ախպերս ու ես վերնագրված է եղել, այնտեղ լրիվ ուրիշ պատմություն է գնում, իսկ Արյան Կանչյանը բնականաբար լրիվ ուրիշ է, բայց նորից հիմնված է այդ ներկայացումից սկսած։ Նշեցիք, որ ֆիլմի վերջում ցուցադրվել են նաև իրական կադրերը։ Այն մարդիկ, ովքեր ձեզ կադրեր են տրամադրել, իրենք տեղյակյա՞, որ օգտագործվում են կադրերը։ Իհարկե, ես առանց իրանց, եթե իրանք չտրամադրեն կամ չտրամադրեն, ես որտեղից կարող եմ դնել։ Իրանցից բնականաբար հարցրել եմ, իրանք ինձ տրամադրել են,
մեզ հետ ադրել եմ։ Պատրաստ եք նաև քննադատությունների պրեմիերայից հետո, թե իհարկե ասած լինելու են։ Բնականաբար քննադատություններ շատ կլինեն, բնականաբար աշխատանք, քանի որ առաջին փորձն է ֆիլմի, հա, չի կարող կատարյալ եւ անթերի լինել ֆիլմը, որ դուք նշեցիք, այս ստեղծագործական թիմը բավականին երկար ճանապարհ է անցել, շատ ավելի մեծ փորձ ունի ֆիլմ եւ մատերիալ այրոստարիտողի հանդիսատեսի դատին հանձնելույս, մեր առաջին փորձն է, բնականաբար պատրաստ ենք նաև քննադատությունների, որոնք անխուսափելի չեն։ Ես նորմալ եմ ընդունում, բնականաբար լինելու է քննադատություններ, լինելու են, ամեն բան ես պատրաստ եմ, նորից եմ կարգնում, ես չեմ արել, որ ինձ քննադատեն կամ ինձ բարձացնեն կամ գումար աշխատեմ, քավլիցի չէ, ես դրան համար չեմ արել, ես արել եմ ինձ պարտքը այն տղեկի համար, որ մեզ համար արյուն են թափել։ Ես արել եմ նրա համար, որ իրենց մայրերը գոնե գան ժպտան տեսնի անձ երեխաները սխալգործությունները։ Չեմ արել, որ գումար աշխատեմ, PR ունենամ, բարձրացնեմ, պատրաստ եմ թող քննադատեն, թող բարձրացնեմ, թող իջացնեմ։ Վերև ասված ունեմ, իմ ասված տեսնում եմ գործը։ Այն հերանեկաները հետագայում ես նմանատիպ ֆիլմեր Այո, երկու ֆիլմի նախապատրաստում են գնում, բայց ոչ պատերազմական, առասարակ ես սիրում եմ նկարահանել ամեն ինչ մաչելի եւ բնական եւ մտադրություն կա նկարանել սարսափ ժանրի մեջ լրիվ ուրիշ ուղղվածությամբ։ Փորձենք այս ֆիլմից տեսնել։ Դուք ցերը կարող եք բացել դերասանական կազմ կամ սցենարական աշխատանքներ արդեն տարվում են, թե ուղղակի դա մտադրություն է դրելի։ Սցենարը պատրաստ է, դերասաններից մի քանի Ես ֆիլմից երևի մի 3-4 հոգի կխաղան, բայց մնացածը նոր։ Դուք անդադար նշում եք նոր դեմքեր եւ ճանաչված դեմքեր։ Չէ, ասեմ դրա նպատակը եւ իմաստը, տեսեք, մենք հոգնել ենք նույն մարդկանց տեսնելուց։ Երբ որ ես նայում եմ հոլիվուդյան ֆիլմը, տեսնում եմ մեկը ճանաչված, նոր մնացածը նորեկներ են ու ավելի հաճելի ես նայում, որովհետև մեր Հայաստանում դերասանները կարծես թե ամեն մի սերիալը կամ մի ֆիլմը խաղում են նույն ոճով։ Իսկ այս ֆիլմը ես փորձեցի լինի մի քիչ տարբերվող, լինեն եւ ճանաչված դերասաններ եւ ոչ ճանաչված դերասաններ։ Ճանաչվածներից Ալեն Ավետիսյանը մեզ մոտ խաղում, Մարգարիտա Խաչատրյանն է խաղում։ Այդն այ տեսեք, Մարգարիտա Խաչատրյանը մենք բոլորս տեսել ենք կոմեդի քերպարների մեջ, բայց այդտեղ ինքը ես ֆիլմ խաղում է դրամա, որ կերպար է խաղում, կորցրած զավակի մայր է խաղում։ Իվետա Եդիգարյանը, մեր գեղեցկու երգչուհին, այդ կտեսնեք խաղը, ինքը իր ամուսնու, կորցրած ամուսնուն, ամուսնու համար ոնց է լացում, ոնց է խաղում։ Բայց իրականում ֆիլմը ամբողջությամբ կարծես թե պատմեցինք, նկարագրեցին դերասաններով, ճիշտ է, եւ սյուժեի չեմ սիրում, մանրամասնության արդեն դե չէ, կանտեսանը որ չեմ հասի ինչ էր այն։ Դե պատմի։ Նորից երբ որ ես հեռախոսի վիդեոն տեսնում, իհարկե փաղագիծը չեմ բացի, դա արդեն էկրաններին կտեսնենք, թե այլազգի ներկայացուցիչները ճշնամու կողմից ինչ են արել դայլան նկարաված ֆիլմի մեջ, թե հայտաների հետ ինչ են արել դայլան նկարանած ֆիլմի մեջ։ Շատ դաժանան։ Ես չեմ կարող։ Ամեն դեպքում դու բոլոր փորձ ունեք հա թատրոնում ֆիլմում հեռուստասերիալում նկարահանվելու, ինչով է տարբերվում գեղարվեստական ֆիլմի նկարահանումները հեռուստասերիալից, հա հետաքրքիր է, դանդսումը բնականաբար զուգահեռել եք նաև այդ աշխատանքի հետ, որն է ավելի հեշտ ծեր համար։ Բնականաբար գեղարվեստական ֆիլմը շատ ավելի ժամանակ եւ մանրագրքիտ աշխատանք է պահանջում, իսկ սերիալը ավելի սեղմ ժամանակահատվածում պետք է տեղավորես եւ օրվա էֆիր հանձնես, նույնիսկ այդպիսի ծայրի վիճակներ են լինում։ Եղել են դեպքեր, որ ես նկարահանվել եմ սերիան եւ երկու ժամ հետո մոնտաժից հետո եթեր է գնացել։ Իսկ գեղարվեստական ֆիլմի վարագայում այդպիսի մոտեցում չկա,
Եվ ավելի պատասխանատու է յուրաքանչյուրը մոտենում գործին աշխատանքին։ Սերիալում դու կարող ես նկարել օրը 50+ տեսարան, բայց գեղարվեստական ֆիլմում անգամ կես տեսարան կարող է օրը հասնես դու նկարահանես։ Իսկ ֆիլմը ինչքան ժամանակում է նկարահանվել և տեղողությունը ինչքան է։ 70 րոպե, ֆիլմը 70 րոպե 16+ հանդիսատեսի համար է։ Մոտավորապես ֆիլմի ստեղծումից մինչև նկարումների ավարտը մոտ 5 ամիս տևացել է։ Վերջի 2 ամիսը արդեն նկարանների վրա ենք աշխատում։ Դե նորից կգնանք, որ այնտեղ հագուստներ ենք հավաքագրում, այսինքն այն ինչը մեզ պետք էր, հա, տարածքներն ենք գտնում։ Իհարկե պատասխանատվությունը և մաքսիմալ ներդրումը որպես դերասանուհի նույն մակարդակի վրա է, թե սերիալում, թե գեղֆիլմով Երևանում։ Այստեղ պարզապես ժամանակի հարցն է, որ շատ ժամանակ տրամադրվում է մանրակրկիտ աշխատանք կատարելու, հնարավորինս անթերի առանց կիքս լինելու գեղֆիլմում, և սերիալը, որ պարտադիր պետք է տեղավորվել X ժամանակում և հանձնելու օրվա եթերը։ Եվ ինչ ապագա է սպասում ֆիլմում, արդյոք միայն հայաստանյան կինոթատրոններում է լինելու, թե նախատեսում ենք նաև այլ երկրներում, ինչպես նաև մարզերում լինելու է, թե ոչ։ Եվ վերջում, եթե հարցեր չկա, յուրաքանչյուրը ինչ խոսք ունի ասելու այն հանդիսատեսին, որը փետրվարի 10-ից հետո կարելի է կինոթատրոններ։ Տեսեք, փետրվարի 10-ից Երևանի բոլոր կինոթատրոններում լինելու է ֆիլմը, փետրվարի 24-ին Գյումրու Ոկտեմբեր կինոթատրոնում է լինելու, մարտի 1-ից մարզերում է լինելու, Վրաստանի Հանրապետության Հայկական թաղամասի համար և Ռուսաստանի ոչնությունում։ Հիմա բանանցները գնում է նաև Իսպանիայում ցուցադրելու հետ կապված, որովհետև նորից են կրկնում, երբ որ խոսքը գնում է իրական փաստերի վրա, բոլորն էլ ուզում են տեսնել մեր զինվորների առած սխրագործությունները։ Խորհուրդը կամ բոլորին անպատմում է ֆիլմը, քանի որ ֆիլմը խոսք ունի հայազգին, պատերազմը դեռ չի ավարտվել, ամենք էլ պետք է սպասենք ամեն ինչի և պատրաստ ենք։ Ես ևս խորհուրդ եմ, որ անպայման նայեն, որտեղ կա ասելիք, ինչ որ ցույց ենք տալիս, ամենավերջում, էլի փակը ձեր չբացենք, բայց ամենակարևորը ասելիքն է, որը որ մարդիկ, ես վստահ եմ ուղղակի, որ զգալու են այդ, մենք նկարվել ենք, պետք է կողքից նկարած օրինակ sense մնա նայելի դրանք ոնց է ստացվել, մենք sense փշակավել ենք էլի, որ այդ ամենի չես վստահ փոխանցվել է հանդիսատեսին, իրենց էլ բարի դիտում ինչ ասում։ Այս ֆիլմը նշվեց, որ ունի մեծ ասելիք, բացի այն, որ 44 օրյա պատերազմին է նվիրել, ունի ասելիք, որ հայ զինվորը այո ծնկի չի իջնում, բայց ունի երկրորդ կարևոր ասելիքը, որ ներկայացվում է ֆիլմի ֆինալում, որ մատաղ սերունդը ավելի խաղաղ և ավելի չեմ կարող արտահայտեմ, այդ տեսարանը պահի տակ հիշեցի, որ խաղաղ Հայաստանը մատաղ սերնդի ձեռքում է, ոչ թե երիտասարդ, այլ մատաղ սերնդի ձեռքում է, և կխնդրեմ, որ ոչ ոք այդ ոսկեթել հույսը չկորցնի իր մեջ, քանի որ մենք մեծացնում և դաստիարակում ենք լավ երեխաներ, լավ սերունդ։ Ես իհարկե վստահում եմ, որ հանդիսատեսի շարքերում կլինեն բազմաթիվ սովված հերոսների մայրեր, քույրեր, հարազատներ։ Ֆիլմը ինքնին շատ ցավոտ տեսարաններ ունի։ Ես ուզում եմ հանդիսատեսին ասել, որ մենք չենք ուզեցել ցավը բացել, չենք ուզեցել իրենց ցավեցնել, պարզապես ներկայացրել ենք այն իրականությունը, որի մեջ մենք ապրում ենք։ Բարի դիտում ուղղակի։ Ես կավելացնեմ, որ ձեզ սիրով բոլորի հրավիրում եմ դեկտեմբեր փետրվարի 5-ին ժամը 17:00-ին Armenia Deluxe ռեստորանի համալիր միասին ֆիլմի պրեզենտացիային
եւ դիտմանը։ Շատ բարի, շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։